я дома не зичу, бо зичу не є, тим я кома не зичу, зичу сам бухче, тут має стане. Є ти скапись, м'я кома не зичу, ду, етпісі цра гілька, є бі те дра хангарі лю м'я гілерсі філяна, м'я зі гілерсі філяна хангарі лю, уре ми мек, хажі обурта корцре лі імунітети, імунітета ікна пашпанусян хамар. Айскан узум асел, гуце да іскапись, нечанакусі луни, բայց ես ճիշտ ասած մեր ժողովրդի մասին իր հասարակության ավելի մասին ավելի բարձր կարծիք եմ, քան որ կարծում եմ մենք միայն միհոգուց է կախված ոտքի կանգնել։ Ես էսպես կպատասխանեմ։ Մեղադրանքը կառաջադրվի, կալանքը կիրառվի իմ կարծիքով։ Եվ կգնա նախաքննությունը երկարացնելով երկու ամիս, մեկ երկու ամիսներ երկարացնելով, եւ այդ որ կախված վերևի քաղաքական որոշումից, ինչպես հիշում եք, անցած տարի մեկ էլ հանկարծ պարզվեց, որ արդեն վտանգ չի ներկայացնում երևի ձանձրուածային անկախությունը հնարավոր կազմակերպիչները, եւ նրանց կախված արձակվեցին։ Եվ շատ հնարավոր է, որ կախված քաղաքական որոշումից կամ ինչ որ ձևով էլի, այսպես ասած, այդ դեմոկրատիան սուրը գտնելու պահելով էլի խափան միջոցը փոխեն ազատ արձակել, բայց քրեական գործը դերևս փակված չլինի, կամ ես չեմ բացառում, որ իսկապես սարքեն միջև դեր եւ դատարանով հերթական անգամ գիրեսեք իրանին ազատացեք, չեմ բացառում, ոչ մի բան բացառելիքի, որովհետեւ չես հասկանում, թե ինչ են մտածում, որովհետեւ այդ ամենի չի դատայի իրավական համակարգի որոշելու խնդիրը չի, սա քաղաքական որոշում է, որը հասկանում է։ Պարոն Իշխանյան, նաև այս շրջանում շատ կարծիքներ հնչեցին, որ սա նախորդ տարվա ահաբեկչական խմբի վնասազերծման սցենարի շարունակությունը կարծես լինի, դուք որևէ կապ տեսնում եք նախորդ դեպքի հետ կապված այս սերփականությունը։ Առաջին կապ չեմ տեսնում, առաջին չեմ տեսնում կապ, բայց հետաքրքիր հարցվեցի, ես ուզում եի դրան անդրադառնալ, իսկ արդյոք եթե իսկապես անցած տարվա այդ ահաբեկչական խմբը կար, եթե իսկապես հերթական անգամ ինչ-որ խումբ կարող էր ձևավորվել, այդ իսկ ինչու համար են այդպիսի բաներ լինում, եթե իսկապես դրանք ճիշտ են, հարցի առաջանում։ Եվ իսկապես ես այսպես ասեմ, որևէ երկրում, որտեղ իրավական համակարգը չի գործում, ես չեմ բացառում, որ կարող են առաջանալ այդպիսի խմբեր շատ լավագույն նպատակներով, թե ինչի դա կբերի, իհարկե վատ բանի կբերի, բայց եթե այդպիսի խումբ է առաջանում, այդ չեն մտածում, իհարկե չեն մտածում, որովհետև նրանք իրենց իշխանությունով պարված բացարձակապես չեն մտածում այդ ամեն ինչի մասին։ Եթե նորմալ իրավական ժողովրդավարական համակարգ է, այդ ինչի՞ մարդու մարդկանց մտքում ասում է այդպիսի խմբեր ստեղծել, այդ ինչ է ամերսումակ են այդ մարդիկ, իհարկե ոչ, ես այսպես զարձին դրոցան չեմ ուզում շատ խորանալ, բայց առաջին կապ չեմ տեսնում։